Մոխրոտի երազները հեռուստաս սերիալում ժանոյի փաստաբանը կրկին հանդիպում է ազատ պապիկին և սկսում արդարացնել ժանոյին։ Ազատն ասում է, որ ժանոն ինքն է իր կյանքը խորտակում, իսկ մերին պատասխանում է, որ նրանք են մեղավոր այսօրվա իրավիճակի համար, քանի որ եթե ժամանակին նրանք վճարեին ժանոյի մայրիկի բուժման ծախսերը, ապա ժանոն այսօր այսպես չէր պահի իրեն։ Ավելի հանդուրժող կլիներ ու Էմիլին մատնելու որոշում էլ չէր կայացնի։ Ազատն էլ ասում է, որ պետք չէ փորփրել անցյալը, քանի որ դրանից ոչ մի լավ բան չի դուրս գա։ Իսկ Մելսիդան արդեն խոճապի է մատնվել, հաշվի առնելով, որ շուտով ժանոն ոստիկանությունում տալու է Էմիլի անունը։ Նա գիտակցում է, որ եթե ոստիկանությունում պարզեցին, թե ինչ է ինքը արել 10 տարի առաջ, որ կեղծել ու թաքցրել է ապացույցները, ապա նրան խայտառակ ձևով կզրկեն ուսադիրներից ու դուրս կանեն աշխատանքից։ Ուստի Մելսիդան որոշում է ինքն իր կամքով դուրս գալ աշխատանքից։ Ազատը փորձում է նրան հետ պահել այդ մտքից, բայց չի ստացվում, քանի որ Մելսիդան շատ վճռական է տրամադրված, ու բացի այդ նաև վախեցած է, քանի որ իրականում, եթե նա մնա իր պաշտոնում և բացահայտվի ճշմարտությունը, Մելսիդային սպառնում է քրեական հետապնդում ապօրինի գործողությունների համար։ Իսկ Վիվիենը իր դարդը թողած, ինչպես միշտ ընկել է ուրիշի դարդի հետևից։ Նա մեքենա վարելիս պատահաբար տեսնում է հրաչուհուն ու Սեթոին։ Հրաչուհին ժանին բանտում տեսակցելուց հետո շատ վատ հոգեվիճակում է, իսկ Սեթոն նրան մխիթարում է և ասում, որ ամեն բան կանցնի։ Նա գրկում է հրաչուհուն և հենց այդ պահին Վիվիենը տեսնում է նրանց և որոշում, որ պետք է գնա տուն ու Վանիկին պատմի, թե ինչով է նրա դուստրը զբաղված այգում իրենց աշխատողի հետ։ Հուսանք Վանիկն ու մնացածներն այնքան հիմար չեն գտնվի, որ հավատան Վիվիենի զառանցանքներին ու նախատեն հրաչուհուն, քանի որ վերջինս այնպես էլ շատ ծանր ապրումներ ունի ու տանջվում է իր սիրո ձեռքը, հիմա էլ մնացածները հարցակվեն նրա վրա ու լավ բան չի ստացվի։ Իսկ Սեթոյի մոտ արդեն լուրջ և հիմնավոր կասկածներ են առաջանում, որ Ազատ Ադամյանի իրական որդին Ռոբերտն է։ Նա այդ մասին ասում է Ազատին և Ազատը շոկի է ենթարկվում։ Սկսում է կամաց-կամաց վերհիշել անցյալը, տիկին Ալայի ոչ ադեկվատ պահվածքը, աշխատանքից նրա թողնել հեռանալը, ասելով, որ եթե ինքը մնա այդտեղ աշխատելու, ապա հնարավոր է կորցնի իր միակ որդուն։ Ազատը հասկանում է, որ Սեթոն իրոք խելքին մոտ բան է ասում, և շատ մեծ է հավանականությունը, որ Ռոբերտը իրոք իր որդին է։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ազատը կխոսի Ռոբերտի հետ և կասի իր կասկածների մասին, թե ինչ-որ ձևով դեռ ԴՆԹ թեստ կհանցնի ու պատասխանն ունենալուց հետո միայն Ռոբերտին կասի ճշմարտությունը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։